Մշակում եմ այս տարի 3.5 հեկտար ցորեն, ցամել եմ մոտ 3.5 հեկտար ցորեն, անցած տարի ցանել էի 7 հեկտար ցորեն։ Ցորենի այս տարվա բերքից Գևորգը գոհ է, շուկայական գնից անասելի դժգոհ։ Գյուղատնտես ասում է, սովորաբար բերքահավաքի ժամանակ հացահատիկի գինը նվազում է, հետո բարձանում։ Անցած տարի կիլոգրամը 180 դրամով է մթերել, այս տարի սակայն դրա հույսը չունեն։ Դժգոհում է, կատարած ծախսերը ակնկալվող արդյունքի տեղը չեն փակում։ Ասում են, նույնիսկ այս ցածր գնով մթերելն է դժվար։ Նման գինը ձեռք չի տալի, հատկապես Արարատյան դաշտի հողագործներին, որովհետև ծախսերը շատ մեծ են։ Մեխանիզատորի ծախսերը, ջրի վարձը, բառատանյութերը, քաղելը շատ թանկ է նստում։ Եթե անցած տարի 1 տոննա հացահատիկը 180 000 դրամով էին վաճառում, ապա այս տարի նույնքան գումար վաստակելու համար արդեն պետք է 2.5 տոննա վաճառի։ Հացահատիկի գնանկմանը զուգահեռ գյուղատնտեսական աշխատանքի գներն են բարձրացել։ Ինչ է կարողանալու անել 1 տոննա հացահատիկի ստացած գումարով։ Լավագույն դեպքում կարողանալու է իր 1 հեկտար հողը մշակելու վարել։ Մասիսում այլ ֆերմերային տնտեսություններ էլ կան։ Գյուղատնտեսը մշակած ցորենից որոշ քանակ արդեն վաճառել է, որ աշխատողներին ու գյուղտեխնիկայի համար վճարի, բայց մեծ մասը անբարել է ու չի պատրաստվում 70-ից 80 դրամով վաճառել։ Ձեռք չի տալիս էլ իրանց ձեռ ատալ է տեժան ցորենը վերցնեն, քան թե տեղում ինչ-որ թանկ։ Դրա համար պետական սուբսիդավորում է պետք։ Մարդիկ որ ցորեն են ցանում, չարչարվում են, ինչ-որ մի մաս պետությունը պետք է վերցնի իրա վրա այդ ամեն ինչը։ Գյուղատնտեսի դիտարկմամբ գնանկման պատճառը Ռուսաստանից ներկրած էժան հացահատիկն է։ Արևմտյան պատժամիջոցների տակ հայտնված Ռուսաստանը դեռ նախորդ տարվանից մնացած հացահատիկի իրացման լուրջ խնդիր ունի։ Դրան գումարվել է նաև այս տարվա բերքը, ինչն էլ հանգեցրել է գնանկմանը։ Ռուսաստանում 1 կիլոգրամ ցորենը 4 ռուբլու սահմաններում է, սրան գումարվում է նաև ռուբլու արժեզրկումը, ստացվում է, որ ներկրելը տեղում արտադրելուց եւ ավելի էժանը եւ ավելի ձեռնտու։ Էկոնոմիկայի նախարարությունը սակայն գյուղացիների դժգոհությունը հիմնավոր չի համարում ու այն կարծիքին չէ, թե 80 դրամով իրացնելիս գյուղացիները վնաս են կրում։ Նախարարությունի ժամը լրատվականին ասում են, չնայած գները ընկել են, բայց հաշվի առնելով աջակցության ծավալը, ֆերմերները այնուամենայնիվ եկամտաբեր են աշխատել։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։